Հանան հոր և որդվո և հոգվույն սերպո ամեն։ Եսօր երկու տեղ էր եկեղեցին հիմնականում կարդում և երբ որ կարդում ես, տեսնում ես իրար հետ ոնց որ թե տրամաբանական կապ չունի, բայց հենց աղոտք ես անում, տեսնում ես շատ նույնական են։ Եսօր մի քանի ճշմարտություններ ենք ուզում իրար հետ կիսվենք, Տերը թող մեզ ողորմությամբ այցելություն անի։ Հանուն հոր և որձգո է Հոգվույն սրբո, ամեն։ Այն ժամանակ ասաց աշակերտներին, սա Ղուկաս 17-րդ գլուխն է, կայթակությունները անպայման պիտի գան, բայց վայն նրան, ում ձեռքով կգան։ Նրա համար ավելի լավ կլիներ, որ ջրաղացին քար կախվեր իր վզից ու ծովը գցեր, քան թե այս փոքրիկներից մեկին կայթակղեր։ Զգուշացեք ձեր անձերի համար, եթե եղբայրդ կոդեմ մեղանչի հանդիմանի նրան, և եթե ապաշխարիների նրան, և յոթը օրը, յոթը անգամ կոդեմ մեղանչի, և յոթը անգամ դառնա ու ասի ապաշխարում եմ, պետք է ներես նրան։ Մենք սաղ աշխարին պատմում ենք, բացի այդ եղբորից։ Առաքյալներն ասեցին Տիրոջը. Ավելացրու մեր հավատը, Տերն ասաց, եթե մանանեխի հատիկի չափ հավատ կունենաք, այս թզենում կասեք արմատախին եղիր և տնկվի ծովի մեջ, այն կհնազանդվի ձեզ։ Իսկ ձեզնից ով է, որի ծառան երբ հողը մշակելուց կամ կենդանիներին կերակրելուց վերադառնա, ու տունը մտնի, անմիջապես ասի նրան, գնա և ճաշի նստիր։ Միթե չի ասի նրան, պատրաստիր ընթրիքս, կապիր գոտիտ, ծառայիր ինձ, մինչև ուտեմ ու խմեմ, որից հետո դու ուտես ու կխմես։ Միթե շնորհակալություն կհայտնի այն ծառային, որ կատարել է իր կարգադրությունը։ Կարծում եմ ոչ։ Նույնպես էլ դուք, երբ ձեզ հրամայված բոլոր բաներն անեք, ասացեք մենք անպիտան ծառաներ ենք, արել ենք այն, ինչ որ պարտավոր էինք անել։ Մենք պիտի բոլորս, ինչ լավ գործ որ անում ենք, հետևյալը մանրախնդիր ձևով ասենք, երբ ձեզ հրամայված բոլոր բաները անեք, ասացեք մենք անպիտան ծառաներ ենք, արել ենք այն, ինչ որ պարտավոր էինք անել։ Այսօր սրա անունը, այս սկզբունքի անունը կոչվում է պարտականություն։ Օրինակ ես չեմ կարայի իմ երեխուն ասեմ, գիտես, ժամանակին ես 2-3 տեղ եմ աշխատել, որ դուք շորի կոշիկի կարիք չունենաք, որ դուք կարողանաք կրթություն ստանալ, դա իմ պարտականություններ և ես արել եմ։ Մենք պարտականությունը երբեմն շփոթում ենք լավ գործեր անելու հետ, սա շատ բարդ հարց է։ Ես այսօր կուզեմ այս հարցի մասին մի քիչ իրար հետ ավելի խորը և լուրջ զրուցենք։ Այսօրվա եկեղեցու նույն նյութն է, բայց ուրիշ տեղից։ Եսայի 38-ը գլուխը։ Եզեկյան հրյաների մի թագավոր էր, որը շատ բարեպաշտ կյանք ապրեց Աստծո առաջ, բայց սխալներ էլ թույլ տվեց։ Մենք մարդ ենք, բոլորս կարող ենք սխալներ թույլ տալ։ Սխալ թույլ տալը մարդկային է, բայց մի բան կա, որ մարդկային ա ու մենք չենք անում, դա զղջարն ու ապաշխարելն է։ Մարդ ես էլի, կոշտ ու կոպիտ խոսեցիր, ինչ կրնի, ներողություն խնդրի, ինչ էր։ Շատ կարևոր է,
որ այս բաները մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ դրոշված լինեն։ Եվ ես Եզեքիան շատ ծանր հիվանդացավ։ Կարդամ, լսեք։ Այդ օրենին Եզեքիան մահամերթ հիվանդացավ, եւ Ամոսի որդի Եսայի մարգարեն եկավ նրա մոտ ու ասաց նրան. Այսպես է ասում Տերը. Տունդ կարգի բեր, կամ ուրիշտեղ գրածը տանդ համար պատվեր դուր, որովհետև պիտի մեռնես, չպիտի ապրես։ Հիշում եք, Աբրահամը ծանր հիվանդ էր, զգում էր, որ պիտի մահանա, եւ Եղիազարին կանչեց, ասեց գնա, որդուս համար կին բեր, հիշում եք։ Եվ Աբրահամը բոլորին կանչեց իր ծառաներին եւ ասեց. «Էս առատ պարգևներ տվեց բոլորին, շատ այն ժամանակվա հսկա գումարներ տվեց, բայց իր ամբողջ ունեցվածքը կտակեց Իսահակին»։ Այսինքն տան համար պատվերներ դուր։ Հիմա Աստված ես Եզեքիային ասում է, «Պրծել ես, դու պրծած ես, դու հեսապտի մեռես, տանդ համար պատվեր դուր, վերջը տեկել է, պատի մահանաս»։ Ես չգիտեմ, թե ես կամ դուք ինչ կանեք, բայց Եզեքիան հետաքրքիր մի բան արեց։ Եզեքիան իր երեսը դեպի պատը շրջեց։ Ինչ է այս բանը նշանակում։ Այսինքն, ոչ մի բժշկի, ոչ մի զորավարի, ոչ մի հարստության այլևս հուսալու տեղ չկար։ Մեր բոլորիս կյանքում դեպքեր են ըլնում, հասունանում, երբ հույսը որևէ բանի վրա դնելը հիմարությունն է ուղղակի։ Մենք ոչ մի արդյունք չենք հասնելու։ Եվ ես Եզեքիան շուռ եկավ դեպի պատը։ 1985 թվին ես հիվանդացել էի, բժիշկ եկավ, ասեց, տղա ջան, դե ջահել է էլի, ասեց, նստի, ասի, բժիշկ ջան, չեմ կարում նստեմ, ոչինչ, ասեց, պարկի, ասեցի, բժիշկ ջան, չեմ կարում պարկեմ, քանի օր ասեց, կանգնած ես, ասի, 14 օրը, ասեց, պայս կեմ եկի, թող այս գնաց։ Այսինքն, ես տեսա, որ բժշկից հույսս կտրել եմ։ Պրծա, բժշկությունը պրծա, մինչև ատեղ է, եվ որ բժիշկն եկավ, ոչ մի հույս չտվեց, թողեց գնաց։ Եվ ես Եզեքիան մենակ շուր չտվեց երեսը պատի կողմը։ Հապա ինչ արեց, աղոթեց Տիրոջը։ Ուզում եմ նրա աղոթքը քննենք մեկիկ-մեկիկ։ Շատ կարևոր է, որ մեր նեղության ժամանակ առաջին հենվելի կետը մեր Տիրը լինի։ Տիրոջը կանչեք, ինքը պիտի լսի և պիտի օրհնի։ Մեր բոլորի կյանքում եղել այն, որ Տիրոջը կանչել ենք, ինքը լսել է ու չի օրհնել։ Մենք չպիտի թուլանանք, պիտի դարձյալ Տիրոջը կանչենք։ Այս մարդը թագավոր մարդ է էլի։ Ինչ անում, աղաչում եմ Տեր, հիշիր, որ քու առջև հավատարմությամբ կատարյալ սրտով քայլեցի, քո աչքերին հաճելի եղածը կատարեցի, և Եզեքիան դառը լաց եղավ։ Շատ հետաքրքիր մի հատ բան կա, որ ինքը լացեց։ Եթե ես ու դուրն էինք այդ թագավորի տեղը, ինչ կասեինք մեր արածների համար, մենք կասեինք, Տեր Իսուս, ես եկեղեցի եմ գնում, ես հաղորդություն եմ ստանում, ես աղոթաժողովների եմ գնում, ես ավետարան եմ կարդում, ես աղոթք եմ անում։ Չեմ ուզում Աստծո կողմից բաներ ասեմ, ասեց, բայց դրանք պարտավոր է իր անելու։ Մենք երբեմն մեր առօրյա խոսակցությամբ և Աստծո հետ զրույցներում խառնում ենք մեր պարտականությունը։ Օրինակ, մամաները երեխուն չեն ասում, գիտես, դու որ փոքր ես եղել,
Տակը թրջել ես, մաքրել եմ, կեղտոտել ես, մաքրել եմ, քեզ հաց եմ տվել։ Ձեզ պատմել եմ այդ դեպքը, երբ որ գնացի մի հեռու գյուղում 20 երիտասարդ աղջիկներ էին հավաքվել, դրանցից մեկն էլ նենց լավ չէր էլի, ավազակի նման էր իրար պահան։ Ասեցի, ստեղ ով է իր մամային սիրը։ Այդ աղջիկը շատ գեշ բաներ ասես, չեմ կարը մորանալ։ Աղբերս սեց մամանի մամարի չարե, որ ես իրան հարգեմ սեց լավ տոնով։ Ինքը մտացում էր, ես պտի ասեմ կաթա տվե, մեր գյուղում մի հատ մարդ ու տենց ասեմ, մերը գնացե երկու դույլով կաթա, վեր ասել արկու կաթը։ Ես սրան մի հատ հետաքրքիր բան ասես աղջկան։ Ինքան զարմացա, որ չկարած էլ խոսի։ Ասի, մամատ, քեզի ոչ մի բան է չի արել։ Ինը ամիս փորի մեջ դրե պտտցրել է, քիչը։ Իսի անեն զարմացավ, սաղ էդ ժորդը տեսան, որ էսի ավշելա։ Գիտիս ինչ, մենք երբեմն մեր եկեղեցուն, մեր մամային տգետ բաներ ենք անում, ասում, խոսում։ Մենք երբեմն Աստծոն էլ ասում ենք, գիտես, ավիտան եմ կարծացի աղոտք եմ արել, ասում, այդ տնաշեն, բա դու էդի պարտավոր է իրանել։ Հիշում եք, նոր կարծացինք Հիսուսի բան խոսքը։ Բայց ես Եզեկիան մի շատ լավ բան արեց, ասում է, հիշի ինչը, որ ես քո առջև հավատարիմ էի, հավատարիմ ընթացք ունեի, չէ ասում մի պահ հավատարիմ եմ եղել, մի ժամ հավատարիմ եմ եղել, 24 ժամ հավատարիմ եմ եղել, ես հավատարիմ ընթացք եմ ունեցել, երկրորդը ինչը ասում, հլնայիք, կատարյալ սրտով եմ քայլել, ուրեմն ես կարամ հնազանդվեմ, կարամ սրտանց հնազանդվեմ, կարամ կատարյալ սրտով հնազանդվեմ, սրանք տարբեր բաներ են։ Ես Եզեկիա թագավորը Աստծոն ասում է, կատարյալ սրտով քեզ եմ հնազանդվել, էսի շատ հաճելի էր։ Օրինակ ես կարամ ասեմ, գիտես Աստված ջան, ես ինչը քիչ աղոտք անեմ, ես ամենակիչը 3, երբեմն 5-6 անգամ աղոտք եմ անում, ավետարան եմ կարդում, սաղմոս եմ կարդում, աղոտք եմ անում, հա, բայց պարտավոր ես, ավետարան եմ գրած ամեն ժամանակ աղոտք արեք, գրած ամեն բանի համար աղոտք արեք, բայց ի՞նչ պիտի աներ, ուզում էիր հետ էլ չաներ ու քեզ քրիստոնյա համարեիր, Տերը Թոմես ողորմի, մենք երբեմն բաներ ենք խոսում, որ չենք մտածում դրա մասին, ես կարամ ասեմ, Տեր Աստված ուրիշները իրանց եկամուտի 10%-ը տասանորդ են քեզ տալի նվեր, ես շատ եմ տալի, բա ի՞նչ պիտի աներ, բա Աստված այդ լրիվը քեզ ա տալի, դու մի քանի բան ես տալի, եկեղեցում կայնել ես դրա մասին խոսում ես, լավ բաներ ես արել, դու պարտական էիր անելու, դու Աստծուն ասա, ես պարտական էի ես բաներն անելու, Տեր Աստված, Տերը թող մեզ ողորմություն անի։ Բայց Եզեկիան մի բան արեց, որը շատ կարևոր էր, և Եզեկիան դառնապես լաց եղավ, ես դառնապես բառը հին ուխտում, նոր ուխտում Պետրոսի լացն է, երբ որ աչքը, հայացքը ընկավ Քրիստոսին, ինքն էլ դառնապես լացեց, եղեք Եզեկիան հեկեկած Աստծո առաջ, այն օրը Հովհաննես երզնկացու գրածներից էի կարդում, խրատներից, այս քահանաները երբեմն հաղորդության գավաթի մեջ մի քիչ շատ են գինին լցնում, լսում ես, ասում է, չափը շատ կոնկրետ է, Հովհաննես երզնկացին, ասում է, ինչքան այդ շապատ լաց ես եղել, այդ արցունքների չափը լցրու գինին, մենք քիչ ենք լացում Աստծո առաջ, շատ հարցերի պատասխանը դրա համար մեր համար անորոշ ու դժվար է, Տերը թող մեզ ողորմի։ Ուրեմն ես մարդը շուռ եք, ես մարգարեն թող է գնացել է, որովհետև մարգարի ասում է կարող է վիզս կտրել տա, և այլն։
Ուրեմն այդ ժամանակ, երբ որ լացում է, Աստծո խոսքը դուրս է գալի Եսայի մարգարեի վրա, ասում է հետ էր, հենց հիմա, լսես ինչ ասում. Ապա տիրոջ խոսքը Եսային եկավ և ասեց, գնա, Եզեկիային ասա, քո աղոթքը լսեցի, արտասուքը տեսա, ուրեմն ոչ միայն Աստված լսում է, մեր արցունքներն էլ է նաև տեսնի։ Այսօր չեմամ տեղյակ եք, թե չէ, կներեք, որ էլ եմ ասե, իսկ գիտեք հիչ ենք կարում ենք լացենքը, ով գիտի։ Ստրեսի արցունքը, ճգնաժամ ապրած ներվերի արցունքը, մենք չենք կարում լացենք։ Օրինակ ես հիշում եմ, երբ որ հորեղբայրս մահացավ, հեկեկանեն բարձր ձենով լացում էր, երբ որ աղբերս մահացավ, իր այդ շատ էի կապնված, այդ նույն ձևով չկարացի լացեմ, երևի ներվերս արդեն պրկված էին, չէի կարում լացեմ։ Ես չեմ ուզում լացելու տեսություն հնարեմ, բայց ուզում եմ խնդրեմ, սիրելի եղբայրներ և քույրեր, մի ամաչեք, լացեք, հեչ ամոտ չի, և Աստված այդ արցունքներն է նայում, Աստված ոչ միայն ուրեմն լսում աղոթքը, ապա նայում է նաև արցունքները։ Տեսեք Աստծո խոսքը ինչ ասում Եսային, գնա, դա գնում է, Եզեկիային ասա, չի ասում սպասավորներին ասա, կարող է վախեցել է թագավորի մոտ գնա, չէ, կարող է հաղորդել, չէ ասում է դու գնա, ուրեմն երբ որ մենք պատգամ ենք ունենում, Աստված մեզ ուղարկում է ճիշտ մարդու մոտ, ճիշտ խոսքը տարածելու համար։ Այսպես է ասում Տերը, քո հայր Դավթի Աստվածը, քո աղոթքը լսեցի, արտասուքը տեսա, ուրեմն Աստված լսեց, Աստված տեսավ այդ լացը, Աստված ողորմություն իջացրեց, ինչ անում, քո օրերին 15 տարի պիտի ավելացնեմ, աշխարհում շատ քիչ մարդիկ են եղել, որ գիտի իմացել են երբ պիտի մեռնեն, դրանցից մեկը Եզեկիան էր, ինքը իմացավ 15 տարին լրանա պիտի մեռնի, ու ես չգիտեմ, որ նա կարող է մի ժամից մեռնեմ, կարող է մի օրից մեռնեմ, ես չգիտեմ, մեզից ոչ մեկը այս բանը չգիտի, և հետաքրքիրն ի՞նչ է, որ երբ որ ծանր հիվանդների մոտ գնում ենք, շատ մարդիկ ծանր հիվանդ են, զարմանալի ձևով չեն մեռնում, մարդ կա պին, ուժեղ, մեկ դեն, ասում մի քանի վարկյանում մահացավ։ Հետա քրքիրը շարունակությունն է, ուշադիր լսենք, 6-րդ տուն, քեզ և այս քաղաքը պիտի ազատեմ Ասորեստանի թագավորի ձեռքից, այս քաղաքը պիտի պաշտպանեմ, ուրեմն այս Եզեկիան լացում է, շուռ է գալի դեպի պատը, լացում, աղոթք անում, հիշի այս էնը, Աստված ոչ թե մենակ իրան է 15 տարի կյանք տալի, հապա Իսրայելն է փրկում։ Հիշում եք մենք ձեզ աղոթքներ տվեցինք, հա, բաժանեցինք, որ աղոթեք, ես ձեզ Քրիստոսով խնդրում եմ, այսօր մեր ազգի փրկությունը ձեր ձեռքն է, այսօր որ Հայաստանը կարող է հաշտվի Թուրքիայի հետ ձեր ձեռքն է, այսօր, որ Հայաստանը կարա խաղաղության դաշիկ կնքի Ադրբեջանի հետ ձեր ձեռքն է, Աստված ոչ միայն քեզ օրհնելու, ոչ միայն քո ընտանիքն է օրհնելու, հապա Աստված քո ազգը պիտի օրհնի, և այդ փրկությունը նաև մեր ձեռքն է, մենք պիտի աղոթենք, Տերը մեզ անկեղծ զղջալով, անկեղծ մեր սիրտը Աստծո առաջ բացելու, լացելով աղոթելու շնորհք և ողորմություն իջացնի։
ոչ միայն Աստված լսեց, ոչ միայն տեսավ, ոչ միայն Եզեկիային 15 տարի կյանք տվեց, Աստված նաև հրաշքներ արեց Իսրայելի վրա, չէ՞, բայց ուրիշ բան էլ արել, Աստված նշան տվեց, ես մի քանի տարի առաջ շատ էի, հիմա էլ աստղագիտական նորությունները շատ եմ սիրել, երեխա վաղվանից սիրել եմ աստղագիտությունը, չեմ ամ տեղյակ եք, թե չէ հիմա, որ հաշիվ են անում, մի ժամը կորածա, արևը որ պտտվում է, մի ժամը սխալա, եվ դու մի ասես Եզեկիայի ժամը, ասում է այդ օրը արևը հետ տարավ, տաս աստիճան, պատկերացնում ես, արևը, ասենք սենց գարիսա գնա, չէ, ըստեղա, ասենց հետա դառնում, տաս աստիճան, այս ժամացույցներ կային, չէ մամ եկեղեցում տեսել եք, կոչվում արևի ժամացույց, սրանք անվանում են աքազի ժամացույցը, ստվերը հետա գնում, ու բոլորը տեսնում են, ուրեմն, հլը լսի ինչ անում, այս Եզեկիան լացում է, այս Եզեկիան աղոթք անում, աղոթքի մեջ շատ կարճ բաներ ասում, ասում է, իմ հավատարիմ ընթացքը կատարյալ սրտով ընթացքս հիշի, հիշի նաև, որ քո աչքերին հաճելի եղածը կատարեցի, ուրեմ է, Աստված մարգարեի միջոցով ասում է, Աստված աղոթքդ լսեց, արդյունքները տեսավ, հա, քո վրա 15 տարի կյանքդ ավելացրեց, հետո էլ ասում է, Ասորեստանը հիմա եկել է հարձակվում է ձեր վրա, դրանց էլ պդի ջարդեմ, չէ ասում, բանակը տար գնալ ջարդի, ինքը Աստված անում էդ բոլորը, օրինակ ես ես, որ Հայաստանը որոշ փոփոխություններ ապրեց, ապշել է, միշտ Նիկոլը գնաց ես մարդուն, ինչ անում էդ Ադրբեջան, բարև ասել, եվ չեն կրակում, գոնե Հայաստանի ուղղությամբ, 100% չեն կրակում, մեր եղբայրներից է կան, Իջևան բան է, տեղերից էլ է, ասես մի հատ կրակում չկա, որը մարդում բա բարև տվեքը, Աստված կարա այդ բաները անի, փակ Աստծո, լավ չէ, ուրեմն մենք պիտի շարունակենք ինչ որ մեր նույնանման ընթացքը, որ Տերը հրաշքներ անի, բայց հրաշքը մենակ Իսրայելի համար չարեց, որ Ասորեստանից ազատի, իտ հրաշքը նաև տիեզերական եղավ, արևը, որ տի գնար, հետ տարավ տաս աստիճան, ու սաղ տեսան, ուրում Աստված կարա տիեզերական հրաշքներ անի, մի հատ աշխարում պատկերացրեք դու գերմանացի ու ֆրանսիացի եք, ստեղից գնացած հայերը, մենակ գողություն են անում, հավատացնում, շատ վատ կերպար ունեին դրսում, օրինակ մեր բարեկամներից մեկը գերմանիա էր, գողություն չեն անում, ես հայրը ժողով են արե, ասել են գիժ ես, դու գիժ ես, ես խեմ գիժ, հմա գողություն չես անում, իտ աստիճան, եվ գերմանիայի մասին մի հատ էլ բան ասեմ, թուրքերի սիրում են, գիտեն որ գող չեն, հայրը գող են, ես շատ վատ կերպայա, եվ ես մենք ենք, ենք չենք կար ասենք, եսի սախ իտալացիների մաֆյանը կազմակերպե, որ մենք ընդե գողություն անենք, չէ տես ման չկա, մենք ենք արել, մեր մեղքնա, եվ ես բանի մեջ ուզում եմ մի քայլ էլ առաջ գնամ, չեմ ուզում ծանրանամ, որպեսի մուրանակ պատկամը, բայց անկեղծ օրեն ուզում եմ հիշեք, Հիսուսն ասում է մի շփոթեք պարտականությունները, այո, ես կիրակիմ տի Սուրբ պահեմ, ես կիրակիմ տի եկեղեցի գնամ, կիրակի օրը աղոթքիմ տի գնամ, ես օրը երկու անգամ կամ երեք անգամ պիտի աղոթք անեմ, Սաղմոսի մեջ ասում է, ես առավոտյան կեսօրը երեկոյան աղոթք եմ անում, ավետարանը մեզ ուրիշ բան էլ ասում աղոթքի համար, ես ամեն բանի համար պիտի աղոթք անեմ, ամեն բանից առաջ պիտի աղոթք անեմ, սա իմ պարտականությունը, եթե ես լավ պարտականությունները չեմ կատարում, ուրեմ ես լավ մարդ չեմ,
սրանք շատ հստակ պիտի մեր աչքերի առջև ներկայանա։ Ես չեմ կարա ծամածռություն անելով պարտականություններս որպես բարի գործ, բարի կամքի դրսևորում ներկայացնեմ։ Տերը թող մեզ ողորմի, անկեղծ թող մեր անձը խաչի վրա պահի։ Վերջացնելով մի ուրիշ բան ասեմ ձեզ, ըստ էի ինչ ա գրած, թարգմանեմ հայերեն, ըստ էի գրած ա, որ մեկը ուզում ա Հիսուսի հետևից գնա, թող իր անձը ուրանա, թող իր խաչը վերցնի ու ամեն օր Հիսուսի հետևից գնա։ Թարգմանությունս լավն էր։ Այո, օրինակ Հիսուսն ասում ա, մի սիրեք աշխարը ու ինչ որ կա աշխարի մեջ, մի սիրեք, ինչ կլինի, մի սիրեք էլի։ Հետո ասում ա, սատանային հակառակ մնացեք, մեղքը մի թողեք ձեր վրա իշխի, դուք իշխեք Քրիստոսի խաչով։ Սրանք գրեթե նույն ճշմարտություններ են։ Տերը մեզ Աստծո ողորմությամբ իր ձայնը լսելու, իրեն խոնարհվելու ու հնազանդվելու շնորհքանի, ամեն։